Աստվածաշնչյան հայտնություններ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան Ադամական մեղք Աստվածաշնչում մեղքը առաջինը գործեց Եվան, բայց անվանում են ադամական մեղք։ Ինչու՞։ Քանի որ Աստված Ադամին էր ասել չուտես, որպես տղամարդ նրան էր իրավունք տվել, սակայն նա այդ չպահեց, իսկ կանանց քննադատելուց միշտ տղամարդիկ Եվայի արարքն են քննադատում ու պահանջում, որ կանայք լռեն, նույնիսկ չքարոզեն, քանի որ մեղքը կոչվեց ադամական։ Ուստի տղամարդը ավելի մեծ մեղավոր դարձավ Աստծո խոսքին անհնազանդ գտնվելու մեջ։ Ադամական մեղքը մարդ արարածի համար համարվում է առաջի անեծքի պատճառը երկրի վրա, և Ադամին ասաց. որովհետև դու լսեցիր քո կնոջ խոսքին և կերար այն ծառից, որի համար պատվիրեցի քեզ ասելով. նրանից չուտես, անիծյալ լինի երկիրը քո պատճառով։ Նեղությունով ուտես նրանից կյանքիդ բոլոր օրերում։ Ծննդոց 3:17։ Դրա համար էլ Աստված Հիսուսին այս աշխարհ ուղարկեց առանց տղամարդու միջամտության, բայց կնոջը օգտագործեց որպես մարմին տվող։ Դրա համար էլ Հիսուսն առանց ադամական մեղքի ծնվեց, իսկ կնոջը կատարածի համար Աստված ներեց։ Քանի որ այս անգամ կինը հնազանդվեց հրեշտակի ասած խոսքերին, որ բերել է Աստծո պատգամը, և 6-րդ ամսում Գաբրիել հրեշտակը Աստվածանից ուղարկվեցավ Գալիլեայի մի քաղաքը, որի անունը Նազարեթ էր, մի կույսի մոտ, որ նշանված էր մի մարդի, որի անունը Հովսեփ էր, Դավթի տանիցը, և այն կույսի անունը Մարիամ էր։ Եվ հրեշտակը նրան մոտ գալով ասեց. «Ողջույն քեզ, ով շնորհընկալ, Տերը քեզ հետ, օրհնյալ ես դու կանանց մեջ»։ Մարիամն ասեց հրեշտակին. «Սա ինչպե՞ս կլինի, ըստ որում ես այր չգիտեմ»։ Հրեշտակը պատասխանեց և ասեց նրան. «Սուրբ Հոգին կգա քեզ վրա, և Բարձրյալի զորությունը քեզ կհովանավորի, վասն որո այն ծնված Սուրբն էլ Աստծո որդի կկոչվի, որտև Աստծո առաջին ոչ մի բան անկարելի չէ»։ Մարիամն էլ ասեց. «Ահա Տիրոջ աղախինն եմ, թող քո խոսքի պես լինի ինձ»։ Եվ հրեշտակը գնաց նրանից։ Ուստի, սիրելի քույրիկներս, քաջալերվեք։ Հիսուսը ազատեց կնոջ հանդեպ եղած բոլոր կապանքները և արգելքները։ Հիսուսը ասաց. «Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը» (Հովհաննես 14:6)։ Քանի որ առաջինը կինը մեղանչեց և մեղքի միջոցով էլ մահը մտավ աշխարհի մեջ, Աստծո որդին մտավ կնոջ մարմնի մեջ, որպես այնտեղ մտած մեղքին ու մահին դուրս հանի և նորից մեղավոր մարմնին կյանք պարգևի։ Ահա կույսը պիտի հղանա և մի որդի պիտի ծնի, և նրան պիտի կոչեն Էմմանուել, որ նշանակում է Աստված մեզ հետ։ Մատթեոս 1:23 խոսք։ Ինքը մարմին առավ կնոջից և մարդկությանը վերստին ծնվելու հավիտենական կյանք տվեց, որ ազատ է մեղքից, մահից և ապրելու է Աստծո հետ միշտ ինչպես Եդեմի պարտեզում։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան. «Ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել»։ Հովհաննես 3:3։ Հիսուսը օդում փչեց շունչը, մաքրելով օդը։ Երբ այս ասաց, նրանց վրա փչեց և ասեց. «Առեք Սուրբ Հոգին»։
Հիսուսը ջրում մկրտվեց, մաքրելով ջուրը։ Երբ Հիսուսը մկրտվեց, իսկույն ջրից դուրս եկավ, Մատթեոս 3:16, եւ Հիսուսը կնոջ մեջ մտնելով մաքրեց մեղքը եւ մարդկային մարմինը, նաեւ ազատեց կնոջ հանդեպ եղած բոլոր կապանքները եւ արգելքները։ Փառք, փառք, փառք Հայր Աստծուն, Որդուն եւ Սուրբ Հոգուն այս մեծ ու զորավոր գործերի եւ հրաշքների համար։ Որպես կին անձնավորություն ես միշտ ուրախ եմ իմ Տիրոջը կատարած զորավոր գործերի համար եւ մեզ կանանց հանդեպ ունեցած մեծ սիրո համար եւ մեզ տված ու կանչած զորավոր ծառայության համար։ Ամեն։